Антон Павлович Чехов. Чиновники МАГА. Միհիանալի երեկո, ոչ պակաս հիանալի էկզեկուտոր Իվան Դմիտրիչ Չերվյակովը նստած էր պարտերի երկրորդ կարգում և բինոկլով դիտում էր Կորնևիլյան զանգերը։ Նա դիտում և գերագույն երջանկություն էր զգում։ Բայց հանկարծ, պատմվածքներում այդ բայց հանկարծը հաճախ է պատահում, հեղինակները իրավացի են, կյանքն այնպես լի է անակնկալներով, բայց հանկարծ նրա դեմքը կնճռոտվեց, աչքերը չռվեցին, շնչառությունը կանգ առավ, նա բինոկլը հեռացրեց աչքերից, կռացավ ու «Ապչիա»։ Ինչպես տեսնում եք, փրշտալ ոչ ոքի և ոչ մի տեղ չի արգելվում, փրշտում են թե մուժիկները, թե ոստիկանապետերը և թե երբեմն էլ նույնիսկ գաղտնի խորհրդականները, բոլորն էլ փրշտում են։ Չերվյակովը ոչ մի անհարմարություն չզգաց, թաշկինակով սրբեց քթի ցայտերը և իբրև քաղաքավարի մարդ իր շուրջը նայեց, արդյոք իր փրշտոցով մեկն ու մեկին չանհանգստացրեց։ Բայց այստեղ նա արդեն անհարմարություն զգաց։ Նա տեսավ, որ իր առջևը, պարտերի առաջին շարքում նստած մի ծերուկ, ձեռնոցով խնամքով սրբում էր իր ճաղատն ու պարանոցը և ինչ-որ բան քրթմնջում։ Չերվյակովը ճանաչեց ծերուկին, այդ քաղաքացիական գեներալ Բրիժալովն էր, որ ծառայում էր հաղորդակցության ճանապարհների գերատեսչությունով։ «Թուքս ցայտել է նրա վրա», մտածեց Չերվյակովը։ «Իմ պետը չէ, ուրիշ պետ է, բայց այնուամենայնիվ անհարմար է, ներողություն պետք է խնդրել»։ Չերվյակովը հազաց, մարմինն առաջ մղեց և շշնջաց գեներալի ականջին. «Ներեցեք ձեր այդ գերազանցություն, իմ թուկը ցայտեց ձեր վրա ինձնից անկախ»։ «Ոչինչ, ոչինչ»։ «Ներեցեք, ի սեր Աստծո, ես հո, ես չէի ուզում»։ «Ախ, նստեցեք, խնդրեմ, թողեք լսենք»։ Չերվյակովը շփոթվեց, հիմարաբար ժպտաց և սկսեց բեմին նայել։ Նայում էր նա, բայց այլևս երանություն չէր զգում։ Անհանգստությունը սկսել էր տանջել նրան։ Ընդմիջումի ժամանակ նա մոտեցավ Բրիժալովին, մի քիչ քայլեց նրա կողքից և երկչոտությունը հաղթահարելով մրմնջաց. «Իմ թուքը ցայտեց ձեր վրա ձեր այդ գերազանցություն, ներեցեք, ախր ես ոչ թե»։ «Ախ, բավական է, ես արդեն մոռացել էի, իսկ դուք դարձյալ նույնն եք կրկնում»,  ասաց գեներալը և անհամբերությամբ շարժեց ներքևի շրթունքը։ «Մոռացել է, իսկ աչքերում թաքցրած դժգոհություն կա»,  մտածեց Չերվյակովը, կասկածամիտ հայացքներ գցելով գեներալի վրա։ «Խոսել էլ չի ուզում, պետք է նրան բացատրել, որ ես բնավ չեմ ցանկացել, որ այդ բնության օրենքն է»։ «Ապա թե ոչ, կկարծի, թե ես ցանկացել եմ թքել»։ «Եթե այժմ էլ չմտածի, հետո կմտածի»։ Տուն գալով Չերվյակովը պատմեց կնոջն իր անքաղաքավարության մասին։ Կինը, ինչպես Չերվյակովին թվաց, չափազանց թեթևամիտ վերաբերվեց կատարվածին։ Նա միայն վախեցավ, իսկ հետո, երբ իմացավ, որ Բրիժալովը իր սեփական պետը չի, հանգստացավ։ «Բայց դու այնուամենայնիվ անցիր նրա մոտ, ներողություն խնդրիր»,  ասաց կինը։ «Կկարծի, թե դու հասարակության մեջ քեզ պահել չգիտես»։ «Բանն էլ հենց այդ է, ես ներողություն խնդրեցի, բայց նա մի տեսակ տարօրինակ, ոչ մի կարգին բան չասաց, ասենք խոսելու ժամանակ էլ չկար»։ Հետևյալ օրը Չերվյակովը հագավ իր նոր վիցմունդիրը, մազերը մկրատով սարքել տվեց ու գնաց Բրիժալովի մոտ բացատրվելու։ Մտնելով գեներալի ընդունարանը, նա այնտեղ տեսավ բազմաթիվ խնդրատուներ, իսկ խնդրատուների մեջ նաև գեներալին, որն արդեն սկսել էր դիմումները ընդունել։ Մի քանի խնդրատուների հարց ու փորձ անելով, գեներալը հայացքը բարձրացրեց նաև Չերվյակովի վրա։ «Երեք Արկադիայում, եթե կհիշեք, ձեր գերազանցություն», սկսեց շարադրել էկզեկուտորը, «ես փրշտացի ու անակնկալ կերպով թուքս ցայտեց ներ»։ «Ինչ դատարկ բան, Աստված գիտե ինչ»։ «Դուք ինչ եք ուզում»,  դարձավ գեներալը հետևյալ խնդրատուին։ «Խոսել չի ուզում»,  մտածեց Չերվյակովը գունատվելով։ «Ուրեմն բարկանում է»։ «Ոչ, այս այսպես թողնել չի կարելի, ես նրան կբացատրեմ»։ Երբ գեներալը վերջացրեց զրույցը վերջին խնդրատուի հետ և քայլերն ուղղեց դեպի խորքի սենյակները, Չերվյակովը քայլեց նրա ետևից և մրմնջաց. «Ձեր այդ գերազանցություն, եթե ես հանդգնում եմ անհանգստացնել ձեր այդ գերազանցությանը, ապա կարող եմ ասել, հատկապես զղջման զգացումից դրթված, դիտավորյալ չի եղել, ինքներդ էլ կհաճեք իմանալ»։ Գեներալը դեմքին տխուր տեսք տվեց և ձեռքը թափարեց։ «Էհ, դուք պարզապես ծաղրում եք, հարգելի պարոն»,  ասաց նա ներս գնալով ու դուրը ծածկելով։ «Այստեղ ի՞նչ ծաղր կա»,
մտածեց Չերվյակովը։ Այստեղ բնավ էլ ոչ մի ծաղր չկա, գեներալ է, բայց չի կարողանում հասկանալ, որ այդպես է, ես ինչու պետք է նրանից ներողություն խնդրեմ այդ ֆանֆարոնից։ Գրողն իր հետ, նամակ կգրեմ իրեն, բայց ինքս չեմ գնա, Աստված վկա չեմ գնա։ Այսպես էր մտածում Չերվյակովը տուն գնալիս։ Գեներալին նամակն ա չգրեց, մտածեց, մտածեց ու ոչ մի կերպ չկարողացավ այդ նամակը հորինել։ Ստիպված եղավ մյուս օրը գալ անձամբ բացատրելու։ «Ես երեկ եկել էի ձեր գերազանցություն անհանգստացնելու», մրմնջաց նա, երբ գեներալը աչքերի հարցական հայացքը նրա վրա բարձրացրեց։ «Ոչ թե ծախրելու դիտավորությամբ, ինչպես դուք հաճեցիք ասել, ես ներողություն էի խնդրում այն բանի համար, որ փրշտալիս թուքս ցայտել էր, իսկ ծաղրել իմ մտքով էլ չեր անցել. Միթե ես կհամարցակվեմ ծաղրել, եթե մենք էլ ծիծաղենք, ուրեմն այն ժամանակ նշանակում է էլ ոչ մի հարգանք դեպի պերսոնաները չի մնա»։ «Դուրս կորիր», կապտելով ու դողալով հանկարծ ծղրտաց գեներալը։ «Ի՞նչ նամայեցի», շշնջալով հարցրեց Չերվյակովը սարսափից կարկամելով։ «Դուրս կորիր», կրկնեց գեներալը ոտքերը գետնին զարկելով։ Չերվյակովի փորում ինչ-որ բան կտրվեց։ Ոչինչ չտեսնելով, ոչինչ չլսելով, նա ետ-ետ գնաց դեպի դուռը, փողոց դուրս եկավ ու հազիվհազ քարշ գալով քայլեց։ Մեքենայաբար տուն գալով, առանց վիցմունդիրը հանելու, նա պառկեց բազմոցի վրա ու մեռավ։